Բարի երեկո, հակակոռուպցիոն շաբաթն է եթերում, ես Արտուր Հայրապետյան, այսօր հյուրընկալել եմ Հովհաննես Գալստյանին, բարև պարոն Գալստյան։ Պարոն Գալստյան, ինչ ունեինք պատերազմից առաջ եւ ինչ ունենք այսօր։ Իրավիճակը ունենք տարբեր իրականություններ, իրար հետ կապ չունեցող, որովհետեւ չնայած ըստ էության նույն բանի շարունակությունն է, օրինակ գլոբալ առումով մենք ունեինք սարսափելի պետական կառավարում, վատ պետական կառավարում, այսօր մենք ունենք կառավարելիության շրջան, բայց այն ողբերգությունը, որի միջով որ մենք անցանք, կարծում եմ, որ բոլորի համար դա սթափեցնող չի, դա ցավալի բախումն է իրականության հետ, ցավալի գիտակցումն է նրան, թե ինչպիսին ես դու որպես հասարակություն, ինչպիսին ես դու որպես մարդ, ինչպիսին է քո հայրենիքը, իրականում պատերազմը մեզ ցույց տվեց ինչպիսին ենք մենք, ու մենք շատ խոցելի ենք, եւ այնքան էլ լավը չենք։ Ինչպիսին ենք մենք, որովհետեւ պատերազմի ամբողջ ընթացքում լսեցինք, որ մի բռունցք դարձած ժողովուրդ ենք եւ այսպես զինադադարից հետո հասկացանք, որ նաեւ դավաճան ենք, այսպես զրույցների եւ պետական մակարդակով։ Սկզբում, պատերազմի ամենասկզբում մենք այո, ինչ որ պահ եղավ, որ մենք միասին էինք, միասնական էինք։ Բայց դա շատ կարճ տևեց, որովհետեւ հասարակության մի հատվածը, առավել գրագետ հատվածը օգտվում էր մեր ինֆորմացիոն գերթվային դարում, օգտվում էր ինֆորմացիոն նաև այլ աղբյուրներից, ինչքանով էլ որ դու ինքդ քեզ մեղադրում ես դրանում, բայց գիտեք օբյեկտիվ իրականության, մարդիկ կան, որ հակված են ստի, մարդիկ կան, որ հակված են ռեալ իրականությունը ստապ գնահատելու, եւ այդ ստապ գնահատելու համար ամենակարևոր բանը ինֆորմացիոն բազմազանությունն է տարբեր աղբյուրներից։ Եվ երբ որ դու նայում ես ինֆորմացիոն հոսքերը, այդ թվում նաև հակառակորդների ինֆորմացիոններ, թշնամու ինֆորմացիոն հոսքերը, դու տեսնում ես, որ ցավալիորեն նրանց ինֆորմացիոն հոսքերը ավելի են համապատասխանում իրականությանը, քան քո ինֆորմացիոն մի բևեռանի ինֆորմացիան, որը որ ակնհայտ էր արդեն երևի մեկ շաբաթ հետոից սկսած արդեն ակնհայտ էր, որ մենք մեզ խափում ենք եւ մենք ճիշտը չենք ասում մեզ։ Ինչ մնում է դավաճանությանը, ես շատ երկար եմ ուսումնասիրել այդ թեման, դավաճանության անատոմիան եմ նույնիսկ հայտնաբերել եւ մեր երկփեղկվածության հիմքերն եմ ուսումնասիրել եւ դրանք շատ գուցե հիմա այնքան ռեալ չթվան, որովհետեւ ես այնուամենայնիվ կինոռեժիսոր եմ եւ ես հակված եմ ավելացնելու նաև երևակայությունն իրականությանը եւ նաև ես կինեմատոգրաֆիստ եմ, իսկ կինոն տարածաժամանակային արվեստ է եւ հակված եմ իրավիճակը ընկալելու ոչ թե այսօրով, այլ ժամանակի մեջ։ Եւ նաև խոշորացույցով։ Եվ խոշորացույցով եւ շատ հերվից։ Եվ ես տեսնում եմ ինչն է պատճառը։ Դե ես կարող եմ ասել, որ այսօր մենք մեր երկփեղկվածությունը գալիս է այնտեղից, որ մենք ակնհայտորեն սարսափելի մեծ գործակալական ցանցերի հետ գործ ունենք Հայաստանում։ Այն մարդիկ, որոնք որ հասարակության այն հատվածը, որ զբաղվում է քաղաքականությամբ, եթե ակտիվ այդ մարդկանց ինչ որ թիվ պատկերացնենք, ակնհայտորեն դրա մոտ 50%-ը մեկ ուղղության գործակալներ են, այն 40%-ը մեկ այլ ուղղության գործակալներ են, եւ 10%-ն է, որը ես չեմ տեսնում, որ ինքը գործակալ է։ Մնացածները ակնհայտորեն տեսնում են, որ այս մարդիկ նույնիսկ չեն թաքցնում, որ իրանք ազդեցության գործակալ են կամ բացահայտ գործակալ են։ Եվ դա բերում է նրան, որ քանի որ այդ գործակալները տարբեր ուժային կենտրոններից են գալիս, ուղղակի չեն գիտակցում, որ մենք մի հանրություն ենք։ Ես կարող եմ անունների էլ անցնեմ առանց որևէ մեկին վիրավորելու, մի կողմ դնելով գործակալական խնդիրը։ Մենք չենք պատկերացնում, որ մենք մի հանրություն ենք, որտեղ կարող են իշխանական կամ քաղաքական էլիտայի մի մաս կազմի
ընդունենք Պարուր Հայրիկյանը եւ Շանթ Հարությունյանը եւ այդ նույն էլիտայի մի մաս կազմի, չգիտեմ, Արթուր Վանեցյանը կամ սա մեր համար անընկալելի է։ Մենք համարում ենք, որ եթե կա նա, ուրեմն չպիտի լինի նա, իսկ այդպես չի լինում։ Մենք պետք է կարողանանք որպես դա ավելի խորացնելով, ես լրիվ абսուրդային մի մտքի եմ հանգում հետագայի համար, Հայաստանի փրկության համար, որ մենք պետք է ի վերջո գնանք նրա, ուղղակի հայրենիք փրկելու համար, գնանք ֆեդերատիվ երկրի, գնանք Արևելյան Հայաստանի եւ Արևմտյան Հայաստանի, ունենանք երկու հայրենիք։ Սա абսուրդ է թվում, բայց քանի որ մենք ամեն օր շփվում ենք մի հատ իրականության հետ, որը ուղղակի абսուրդային է, ուրեմն փորձենք մի քայլ գնանք առաջ, որտեղ գիտեք ինչ, ամբողջովին ենթարկվել մեկ մետրոպոլիայի, ամբողջովին ենթարկվել մեկ կայսրության, դա կարող է բերի նրան, որ այդ կայսրությունը փլուզվի, եւ դու այդ կայսրության փլուզման այդ փլատակների տակ կորցնես քո հայրենիքը։ Այս պատճառով ես մի քիչ բարդ եմ ասում եւ մի քիչ շատ է սրա մեջ արվեստագետին բնորոշ երևակայությունը, բայց այս իմաստով ես ենթադրում եմ, որ մենք պետք է մի հատ հետ գնանք 20 թիվ եւ այդ ժամանակ փորձենք այդտեղ գտնել խնդիրները։ Ուրեմն 20 թվականին Հայաստանը կիսվեց, բոլորը գիտեն, որ Հայաստանը կիսվեց Կապսի պայմանագրով եւ մի մասը մնաց խորհրդային միությանը, մյուս մասը անցավ Թուրքիային, բայց այնտեղ չձևակերպեց որպես հայկական ավտոնոմիա։ Չէ՞ որ խորհրդային միության մեջ էլ Հայաստանը չմտավ որպես անկախ երկիր։ Խորհրդային միությունը գոնե այնքան դեմոկրատ էր, այնքան մարդկային էր, որ իր մեջ ներգրավելով հայ ազգի մի հատվածը, իրան տվեց ավտոնոմիա, ձևավորվեց Հայաստանի սովետական խորհրդային սովետական սոցիալիստական հանրապետությունը։ Մյուս հատվածը Հայաստանի ինքը ուղղակի բռնազավթվեց Թուրքիայի կողմից։ Եվ ես ենթադրում եմ, որ հիմա հաշվի առնելով, որ մենք չենք կարող ուղղակի մնալ այս տարածքում ամբողջովին ռուսական հսկողության տակ, մենք պետք է փորձենք այսքան ցավոտ տարածքներ կորցնելուց հետո փորձենք հետ գալ այն խնդրին, որ մենք Արևմտա Հայաստանում ունենանք երկրորդ Հայաստանը միգուցե Թուրքիայի կազմի մեջ ուղղակի ավտոնոմ երկիր։ Մենք ունենանք Արևմտյան Հայաստան եւ Արևելյան Հայաստան։ Ես չեմ ասում, որ մենք այսօր դա պետք է դարձնենք մեզ։ Ես դա տեսնում եմ ժամանակի մեջ։ Ուղղակի Հայաստանը որպես երկիր, որպես ինքնիշխան պետություն պահելու համար ըստ երևույթին մենք պետք է կիսվենք, իհարկե ավելացնելով տարածք գոնե Երևանի նահանգը, գոնե Ղարսը, գոնե Սարիղամիշը, ինչպես է պատկերացնում ավելացնել ասելով։ Ես ենթադրում եմ, որ մենք պետք է վեր հանենք Ղարսի պայմանագիրը։ Ես քաղաքական գործիչ չեմ, ես պատմաբան չեմ, ես կինոռեժիսոր եմ։ Ես ենթադրում եմ, որ մենք պետք է պարտադրենք արևմտյան աշխարհին, մենք պետք է պարտադրենք արևմտյան երկրներին եւ նրանց մաս կազմող նաև Թուրքիային ավտոնոմիա տալու հայկական Թուրքիայի կազմի մեջ ավտոնոմիա տալու եւ ստեղծելու հայկական ավտոնոմ պետություն։ Այս իշխանությանը տեսնում եք գործառույթը իր վրա վերցնելու։ Ես այս իշխանության հետ որևէ բան չեմ տեսնում։ Ես Հայաստանի ապագան չեմ կապում այս իշխանության հետ։ Այս իշխանությունը այսօր ֆորմալ իմաստով իշխանությունն է, բայց ես նրա հետ չեմ կապում Հայաստանի ապագան։ Ինչ որ կարող էր անել այս իշխանությունը արդեն արեց։ Ես խոսում եմ 5, 10, 15, 20 տարվա հեռանկարի մասին։ Ես տեսնում եմ, որ այս իշխանությունը Հայաստանի ինքնիշխանությունը դարձրեց 0։ Այսօր մենք որպես ինքնիշխան երկիր ի վիճակի չենք մեր սահմանները պահելու, ի վիճակի չենք մեր տնտեսությունը ոչ մի բանի համար նախադրյալներ ստեղծված չեն։ Այսօր մենք գտնվում ենք անիշխանության եւ անկման փուլում, ազատ անկման փուլում։ Ինչ որ մի պահի բնության օրենքն է այդպեսին, այս ազատ անկումը կանգնելու է եւ մենք պետք է որպես հասարակություն փորձենք հասկանալ ինչպես ենք մենք պահպանում մեր հայրենիքը։ Մենք պետք է հասնենք զրոյական կետի, այսինքն անկման ամենացածր կետին, տեսնենք որ էլ չենք ընկնում եւ փորձենք ինչ որ հեռանկարներ պատկերացնել մեր համար։ Ահա այս իմաստով հասկանալով, որ երկփեղկվածությունը երկու տարբեր ուժերի պատկանող մեր էլիտան,
որի մեջ երևի 5-ից 10%-ն է կազմում բուն հայաստանյան էլիտան, բուն հայկական էլիտան։ Դա այն էլիտան է, որ Նիկոլ Փաշինյանը։ Չէ, այդ կապ չունի։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը եւ իր քաղաքական ուժը ունիկալ հատկություն ունեն։ Նրանք ինչի անուն տալիս են, ապականում են այդ երևույթը։ Այսինքն իրանք որ խոսում են ընդունենք թափանցիկության մասին, ամբողջ աշխարհը transparency-ին թափանցիկությունը ամբողջ աշխարհում կարևոր է։ Այնք որ խոսում են թափանցիկության մասին, այնքան այլանդակ երկակի ստանդարտներ են կիրառում, որ այդ թափանցիկությունը, այսինքն իրանց համար թափանցիկությունը մի բան է, որը վերաբերվում է բոլորին, բացի իրանցից։ Եվ այս մարդիկ նույն ձևի Նիկոլ Փաշինյանը ինչի անուն տալիս է, դա ապականում է։ Այդ մարդը ասեց օրինակ մի հատ ֆրազա, որ սիրում եմ բոլորին, ուրեմն սիրում եմ բոլորին, սիրում եմ բառը իմ համար պետքա հանգվի լեքսիկոնից, որպես վիրավորակ, որովհետև սիրում եմ բոլորիդ ասելով, մարդը այնքան այնպիսի ատելության անդուն ստեղծեց հասարակության տարբեր միգուցե երկու կողմի չէ, ուղղակի մասնատեց, ջլատեց ասելով, որ ես սիրում եմ բոլորիդ, ինքը ցույց տվեց, որ այսօրվա դրությամբ ինքը փորձում է ղեկավարել մի հատ երկրում, որտեղ որին ուղղակի ատում է, որովհետև այդ երկիրը հակադարձում է իրան ատելության։ Նույնն էլ հայրենիքն իմ օջախն է։ Ամեն ինչը, ինչի անուն որ այդ մարդը տալիս է, այդ բանը ապականում է, որովհետև մենք բոլորս ունենք մի պատկերացում այդ տերմինի մասին, ինքը ասում է մի բան եւ տեսնում ես, որ ինքը այդ ասածը ապականում է։ Եվ այդ իմաստով էլիտան էլ ինքը ապականեց։ Էլիտան ինչ է նշանակում։ Մենք բոլորս ունենք պատկերացում այդ բառի մասին ինչ է էլիտան։ Էլիտան դա այն մարդիկ են, որոնք այսօր բուհերում ուսումնական հաստատություններով պահանջում են իր հրաժարականը։ Էլիտան այն մարդիկ են, որոնց մասին կարծեմ Բոնապարտն ասել, որ 300 հոգի ֆրանսիացի կա, գլխատեք այդ 300 հոգուն ու դուք չեք ունենալ ֆրանսիական ազգ։ Միգուցե ես խալվում եմ հղում անելով Բոնապարտին, որ ինքը չի ասել, բայց ֆրանսիացիների համար միգուցե Ռոբեսպիերն չեմ հիշում հիմա։ Միտքն է կարևորը։ Բայց միտքն է կարևորը, այո, ամեն ազգում կա 300 հոգի կամ 500 հոգի, գլխատեք է դրանց դուք չեք ունենա։ Դրանք այդ է էլիտան։ Ոչ թե նու Փաշինյանի ասացի մեջ էր, որ նախկին էլիտան հիմա փորձում է բունտ անել եւ այդ բունտի եղբայր դու ամեն ինչը տանուլ ես տվել։ Ես այն մարդկանցից եմ, որը այս իշխանության հարվածը իր վրա ստացել է 2018 թվականին։ Այո, ես ուզում եի անդրադառնալ։ Հրաժարական էի պահանջում Իրանից եւ իր ուժից պատերազմից առաջ։ Եվ այդ հրաժարականը պահանջում եմ, այդ պետական կառավարման մեջ ես տեսնում էի ուղղակի տապալու, որտեղ պետական կառավարումը չէր գործում Հայաստանում։ Ես մարդ եմ, որ միշտ խոսում եմ մենակ այն մասին, ինչը ինքը գիտի, ես խոսում եմ կինո ոլորտի մասին, կինո արտադրության մասին։ Կինո արտադրության պետական կառավարումը Հայաստանում զրոյացված վիճակում է։ Ստեղ եկան մարդիկ, դա խնդրահարույց ոլորտ էր, այդ ոլորտում կան խնդիրներ։ Պետական կառավարման մոդելի փոփոխության ամենաառաջնամարտիկներից մեկն է մեկը 10 թվից սկսած։ 10 թվից ես ասում եի, որ մենք փոքր երկիր ենք, մենք պետք է մեր պետական աջակցությունը փորձենք կառուցել այնպես, որպեսզի մենք ինտեգրվենք որևէ միջազգային շուկայի։ Այո։ Եվ մեր պետական կառավարումը կինոյում ուղղակի խոչընդոտում էր այդ։ Հետո 5-6 տարի պայքարների շնորհիվ եկանք հասանք նրան, որ ինչ որ չափով դա սկսեց կիրառվել։ Սկսեցին զարգ տալ համատեղ արտադրությանը եւ 17 թվականից կինոյի մեկան մարդիկ, որոնք նախորդ իշխանությունների բոլոր ախտերը իրաց մեջ կրում էին, այդ նույն կոռուպցիան, նույն հովանավորչությունը, բայց դրա հետ մեկտեղ նաեւ անգրագետ էին, ոչ մի բան չէին հասկանում կինոյից։ Եվ դուք բախվեցիք բնականաբար դատարանների։ Առաջին բախումը, այո, Տատիկից Վարսելը ֆիլմի Թողություն ֆիլմի հետ տեղի ունեցավ մի բան, որը երբեք չէր եղել հայկական կինոյի պատմության մեջ։ Ֆիլմի ֆինանսավորումը կասեցրեցին, ռեժիսորի վրա քրեական գործ բացեցին, նամակին հղում անելով նամակին, որը ազգային կինոկենտրոնից գնացել էր գլխավոր դատախազին մի շարք արվեստագետների, մտավորականների ստորագրության։ Մարդիկ հավաքվել են եւ որոշել են այդ ռեժիսորին դատի տալ քրեական գործ բացել,
այդ ռեժիսորի վրա։ Ես այդ մտավորականներ կոչեցյալների անունները չեմ հրապարակում, անընդհատ սպասելով, որ իրենք պիտի զանգեն ներողություն խնդրեն, որ չխայտարակվեն, որ դանոսի տակ ստորագրել են։ Հետո 16 ամիս քրեական գործը քննվեց, առաջի 3-4 ամսից հետո արդեն քրեական մասը հանվեց իր միջից, որտեղ քննիչները հասկացան, ինձ նույնիսկ չեն ներգրավել որպես մեղադրյալ կամ որպես ես ընդամենը 2-3 անգամ հարցաքննության եմ գնացել, բացահայտել եմ։ Այսինքն քրեական էլեմենտը հանվեց մի անգամից, սկսեցին տնտեսական փորձաքննություններ, որ տեսնեին գոնե տնտեսական հանցագործություն կա թե չէ, հետո գոնե չարաշահումներ կան թե չէ, այդ ամեն ինչը հերկվեց, 16 ամիս հետո քրեական գործը կարճվեց հանցակազմի բացակայության պատճառով։ Ես ուղղակի ամանչում եմ մինչև այդ մարդկանց համար, որտեղ դրանից հետո երկու պետական կառույց, որ այդ ռեժիսորի դեմ այդ ամեն ինչը կազմակերպել էին, ազգային կինոկենտրոնը եւ մշակույթի նախարարությունը, որևէ մեկը հարկ չհամարեց զանգելու եւ ասելու կներես, որ քո դեմ քրեական գործ էին կառուցել։ Որևէ մեկի մտքով չանցավ։ Դե չի եղել, այդ մարդը չէր, ինքը ազնիվ էր ու ազնիվ էր, հենա, քրեական գործը կառուցվեց ու վերջ։ Այսպիսի բաներ տեղի չեն, սա աններելի բան է, ամոթ է ապրել այդ միջավայրում այդ մարդկանց հետ։ Հիմա այդ նույն մարդիկ մնացել են իշխանության, այդ նույն մարդիկ կինոյի ոլորտը տնօրինում են, այդ նույն մարդիկ տնօրինում են մոտավորապես 824 միլիոն դրամ ամեն տարի պետական բյուջեից գնում է կինեմատոգրաֆի զարգացմանը։ Դրա ուղիղ կեսը հոսում է դեպի ազգային կինոկենտրոն։ 4 տարի է այնտեղ նույն ղեկավարությունն է աշխատում, 4 տարի է նրանք ստանում են արդեն 2 միլիոն եվրոից ավել գումար են ստացել, այսինքն 4 միլիոն դրամ են ստացել, եւ ուր է դրա արդյունքը, ուր են այդ ֆիլմերը։ Բայց երբ որ խոսքը գնում է նոր իշխանության, այսպես արդարության, թափանցիկության մասին, նրանք անընդհատ օրինակ են բերում, որ նախորդներն են մեղավոր, նախորդ համակարգն է մեղավոր այն դեպքում, եւ որ նրանց գալուց հետո համակարգային փոփոխություններ տեղի չունեցավ, եւ ձեր նշած 4 տարի ովքեր որ նստած էին եւ իշխում էին կինոկենտրոնում, նրանք շարունակեցին, այսպես նրանք շարունակեցին, մնալ եւ իր գործը նույն բանը չարեցին, ես էլի եմ ասում, նույն բանը անելու համար պետքա տարական մասնագիտական ունակություններ ունենային։ Իրանք այդ մասնագիտական ունակություններն չունեին։ Ես ձեր եթերում հիմա կբացեմ մի հատ գաղտնիք, որը ինքը քրեական հոդված է երևի։ Տատիկիս մարսերը ֆիլմի ֆինանսավորումը կասեցրած պետական հանձնաժողովի անդամներից մեկը, երբ որ ինքը հանդիպել էր իմ հետ, ես անունը չեմ նշի։ Երբ որ ես իրան ասացի, լավ, դուք չէիք հասկանում, ինչ եք անում, դուք չէիք հասկանում, որ անօրինական եք կասեցնում այդ ֆիլմի ֆինանսավորումը։ Գիտեք ինձ ինչ ասաց, դուք կապշեք ինձ ինչ ասաց ինքը։ Ինքը ասեց, պարոն Գալստյան, որտեղ դուք հեղափոխության կողքը չկանգնեցիք։ Սա աբսուրդ է, այսինքն նա պունկտ A, ով ու ինչից որոշեց, ես հեղափոխության կողք կանգնել էի, թե չէի կանգնել։ Ինչ պիտի անեք ոչ կան։ Այս ինչ պիտի անեք։ Գնայի իրանց նման կանգնեի այնտեղ կամ ասեիք վարչապետի թիկունքին կանգնած եմ, ինչ պետք է անեք։ Ինչ պետք է անեի։ Այդ պունկտ A։ Պունկտ B. Հայաստանում եկել է մի հատ իշխանություն, որը համարում է, որ կինո կարող է նկարել այն մարդը, որը կանգնել է հեղափոխության կողքը եւ չի կարող նկարել այն մարդը։ Այսինքն արդեն դուք հասել եք աբսուրդի, մարազմի այն աստիճանի, որ եթե դու աջակցել ես հեղափոխությանը, այո, դու կարող ես կինո նկարել, եթե դու չես աջակցել հեղափոխությանը, ուրեմն դու ռեժիսոր չես, ու քո արդեն սկսած ֆիլմը մենք ապօրինաբար կկասեցնենք, ներդրումները կկասեցնենք, ֆիլմը կքանդենք։ Սա պարզ է, այն ինչ որ կատարվում է կինոյում, այն ինչ որ կատարվում էր կինոյում, ակնհայտ էր, որ դա պետական կառավարման տապալում է, որ չկա պետական կառավարում։ Նույն տատիկից վարսերը ֆիլմի ֆինանսավորման համար 2 անգամ 2 նախարար Լիլիթ Մակունցը եւ Արայիկ Հարությունյանը ուղիղ հրահանգ են տվել իրենց ենթակային կինոկենտրոնի տնօրենին։ Լիլիթ Մակունցը ուղղակի բառացիորեն ասել է գնացեք վերականգնեք ֆիլմի ֆինանսավորումը։ Իսկ Արայիկ Հարությունյանը ասել է գնացեք բանակցեք պարոն Գալստյանի հետ, որպեսզի ֆիլմը չտուժի։ Իրանց ենթակա պոակի տնօրենը երկուսի արածնել մերժել է, ասել է ոչ, պետքա գնա դատարան։ Այսինքն պետական կառավարման ուղղահայացը ուղղակի չէր աշխատում։ Այսինքն կարող էր նախարարը մի բան ասել, իր ենթակա պոակը կարող էր այդ ասածը չանել։ Նշանակում է, որ վերևը թույլ է։ Վերտիկալը չկա, պետական ուղղահայացը չկա։
Նա կարող է ասի, իսկ փողակը ներկայացնի իր արգումենտները, բայց երբ որ այդ բոլոր ամբողջ քննարկումից հետո արգումենտները, կոնտրարգումենտները ինձ նրան լսելուց հետո նախարարը հանգում է եզրակացության գնացեք ֆինանսավորումը բացեք, այդտեղ երկու բան կա, կամ այն մեր կինոյի նման ոտքը սխմում է ու մի բան է ասում Լիլիթ Մակնուսը հրապարակավ, իսկ նրան ասում է չէ չանես, բայց երկու նախարար չեն կարող այդպես։ Այո, սկսում ես մտածել որտեղ է սկսում։ Սկսում ես հասկանալ ինչն է պատճառը, որ ոնց կարելի է այդպիսի բան անել։ Բայց ավելի տրամաբանական է, որ ուղղակի այս մարդիկ չկա այդ ուղղահայացը իշխանության եւ չի ենթարկվում ենթակա փողակը իր վերադասին։ Նախարարությունը ֆինանսավորում է այդ փողակին, բայց փողակի տնօրենը չի ենթարկվում։ Ենթակաները չեն։ Հիմա սա ինչ է նշանակում, երբ որ ես այդ իրականությունը տրանսֆորմացնում էի այլ ոլորտների վրա, ես հասկանում եմ, թե կինոյի կառավարման մեջ տապալումը Ինչ է կատարում մյուս համակարգերում։ Եթե սա տրանսֆորմացնում ենք զինված ուժերի վրա, ուրեմն բանակի կառավարման մեջ նույնպես տապալում է։ Եթե սա տրանսֆորմացնում ենք տնտեսական բլոկում, նույնպես տապալում է։ Բնականաբար։ Ու մենք ամեն օր տեսնում ենք, որ հա, պետական կառավարման տապալում է, ձախողում է։ Ու ես Նիկոլ Փաշինյանի հանդեպ սեպտեմբերի 27-ից հետո չեմ սկսել պրետենզիաներ ներկայացնել, որ դու պարտվեցիր պատերազմ եւ այլն։ Ինքը պարտվել էր, այդ պատերազմը պարտված էր սկսման օրից։ Պատերազմը չսկսվեր, պատերազմը սկսվեց արդեն պարտություն էր։ Իսկ ինչ է կարծում, պատերազմը դադարել է թե շարունակվելու է։ Իհարկե մենք տեսնում ենք, որ պատերազմը չի դադարել։ Մենք ունենք նույնիսկ տարածքային անվտանգության խնդիր։ Մենք ունենք ոսող, որը այդ պատերազմից առաջի պատերազմը պարտվելուց հետո հրադադարից հետո 94 թվականի սարքել է իր համար իդեա ֆիքս, մոբիլիզացվել է անընդհատ, տասնամյակներ շարունակ մոբիլիզացվել է եւ հիմա տեսնելով թույլ Հայաստան անընդհատ ամեն օր փոխում է ինչ-որ մի բան։ Անընդհատ մենք հիմա տոտալ անպաշտպանության մթնոլորտում ենք։ Բնավ մենք Երևանում ենք անպաշտպանության մթնոլորտում, բան մարդիկ, որոնք Դա տեսնում եք, Սունեցիկ օրինակ հիմա ինչ վիճակում։ Հիմա ինչ վիճակի մեջ են այդ մարդիկ։ Բայց եւ որ դու սկսում ես որպես քաղաքացի բարձրաձայնել այդ ցավոտ հարցերը հայտնվում են այսպես օկտատերեր, հա, Facebook-ում եւ համացանցում եւ փորձում են ինչ-որ իշխանությանը ամեն գնով պաշտպանել։ Մի գուցե այդ մարդիկ են, ովքեր որ հեղափոխությունից հետո որոշել են ամեն գնով մնալ եւ պաշտպանել մեկ անձի, հա, բայց չկա տրամաբանություն, չկա կրթություն, նույնիսկ եւ խոսում ես տարածքային անվտանգության մասին եւ որ մարդը անվտանգ է իր տան մեջ նստած, նրանք փորձում են այսպես անհեթեթ ոնց ասեմ, հա, մեկնաբանություններով պաշտպանել եւ ընթացքում հասկանում ես, որ գործ ունես տգիտության հետ ավելի շատ։ Գիտես, ես դրան տգիտություն չեմ ասի, ես դրանք ասեմ վաղ, երկու բան կա։ Նախ ակնհայտորեն մի բան ակնհայտ է, այդ սարսափելի բան է եւ դրանից մենք պետքա ժամ առաջ, չգիտեմ, այս իշխանությունը փոխվելուց հետո մենք պետքա ուղղակի հասարակությունը պետքա ջենտլմենական համաձայնության գա այդ ֆեյքային ինստիտուտները ուղղակի վերացնել։ Միգուցե դա այս իշխանությունից չի սկսեմ նախնից, բայց այս իշխանությունը հասցրել է դա ուղղակի, չգիտեմ, գրոսմաստերական մակարդակի հետ։ Այդ մարդիկ են, որոնք դեմք չունեն, ես հաճախ նայում եմ օրինակ, ովքեր են այդ ամենաագրեսիվները, եւ երբ որ ես տեսնում եմ, որ այդ մարդիկ չերեկ են հայտնվել Facebook-ում կամ չգիտեմ, 3 հատ ընկեր ունեն Facebook-ում, դու այդ ֆեյքերի բանը, որտեղ ամենաագրեսիվը ֆեյքերն են, այդ սարսափելի բան է, մենք դրանից այդ մարդիկ են, որոնք քեզ փողոցում տեսնում են, ժպտում են, դուք իրար հետ գնում եք։ Դեմք չունեն եւ ավելի համարձակ են։ Հա, հետո գնում են այնտեղ ու ինչ որ մեկի անունից սկսում են այդ զարգացից մենք պետքա հրաժարվենք։ Պիտի դա չլինի Հայաստանում, որտեղ դա թունավորում է մարդու կյանքը եւ առավել դեֆորմացնում է այդ մարդունը, որ ֆեյք է, որտեղ նա սկսում է երկակի դա հոգեկան շեղում է, մի բան ասել մեկ ուրիշի անունից, հետո հանգիստ գնալ, որտեղ դու պատասխանատվություն չես կրում քո ասացի համար, բայց դու հոգի տես, որ դու այդպեսին ես։ Դա մի խումբը։ Մյուս խումբը, այսինքն իշխանության հետ գործարքի գնացած խումբը, որը ծառայում է, դա բանակ է, դա գլադիատորներ են, որոնց սնում են, իրանք էլ թշնամիների դեմ, իրենց համար մենք ով որ իշխանության ինչ-որ բան ասում, նա թշնամի է։ Դե հիմա այդպես է, այդ իրականությունն է, դա քննարկելու թեմա չի, դրանից պետք է հրաժարվել, դա պետք է վերանալ։
Մյուս մասը այն մարդիկ են, որոնք չափազանց շատ կամուրջներ են այրել հավատարիմ լինելով այս իշխանությանը։ Այն մարդիկ են, որոնք հրաժարվել են ընկերներից, հրաժարվել են մտերիմներից, գնացել են բախումների հանուն այս իշխանության եւ իրանց թվում է, որ եթե իշխանությունը այսօր իր մեջ պարփակ, մենք այսօր ավտորիտար երկիր ենք, բայց ոչ ավտորիտար, որտեղ ավտորիտարիզմը դա ճնշող բան է, դա ուժային բան է, իսկ մենք այսօր ունենք ավտորիտար իշխանություն, որը ուժ չունի ճնշելու համար։ Բայց բազմաթիվ մարդիկ կապված լինելով հենց կոնկրետ Նիկոլ Փաշինյանի անվան հետ, մինչև վերջ հավատարիմ մնալով եւ այդ պատճառով այրված լինելով կամուրջները բոլորի հետ, իրանք վախենում են հաշվեհարդարից եւ դրա համար ցանկացած այլ մարդ իրանց համար իրանց անձնական անվտանգության երաշխիքն է Փաշինյանը եւ իրանք մտածում են, որ Փաշինյանը եթե չլինի, այ իրանց հետ հաշվեհարդար կտեսնեն։ Այս մարդկանց հանդեպ մենք պետք է լինենք շատ ներողամիտ, հասկանում եք, առհասարակ անհանդուրժողականության մթնոլորտը, որոնք հետ գանք ամենասկզբին, չէ, հիմնական ֆրազաները, որոնք էին հանդուրժողականություն, սիրո եւ համերաշխության, ինչ ստացանք մենք։ Ուր է այն հանդուրժողականությունը, որ կար 18 թվականին։ Ուր է այն սիրո եւ համերաշխություն, սերը եւ համերաշխությունը, որ կար 17 թվականին Հայաստանում։ Մարդիկ այսպես թե այնպես իրար հանդեպ սիրո եւ հանդուրժողականության մթնոլորտ էր, ուր գնաց դա, ապականվեց մինչև վերջ։ Հիմա մարդուն ուղակի միտք արտահայտելու համար կարող են դնեն ու չգիտեմ, սա էլ պատասխանի, նրանք էլ պատասխանեն իրար հետ գզվրտեն ինչ-որ վիրտուալ թվային դաշտում ու վերջանը։ Հետո տենց ինչ է, տենց դա դեֆորմացված հասարակություն է։ Մարդը, որը պատասխանատու չի իր խոսքերի համար, իմ համար ոչ մեկն է։ Մարդը միշտ պետք է պատասխանատու լինի իր ասած ամեն բառի համար։ Իսկ ստեղ մեկ էլ տեսնես ինչ որ մեկը մի հատ հիմարություն է դուրս տալիս, դու իրան պատասխանում ես, ինքը կորում է, ինքը չկա արդեն, որովհետև իր խնդիրը չի քո հետ մտնել բանավեճի մեջ։ Իրան գումար ստանալու համար բավարար է, որ քեզ մի հատ վատ բան ասի ու վերջ ու գնա ու ստանա իր գումարը, վերջացավ։ Դա է իր խնդիրը։ Այս ինդուստրիան պետք է վերանա, այսպես բան չի կարող լինել։ Եվ ստացվում է, որ մենք ունենք շատ կարևոր խնդիր այսօր երկրում, հա, ծառացած խնդիրներ եւ մենք ընկել ենք այսպես խժդժություններ ենք փորձում տակից հրահրել եւ Դե մենք sense ուղակի հայրենիք մենք կորցրել ենք ինքնիշխանությունը։ Այսօր դուք տեսեք գերիների հարցով մեր մարդու իրավունքների պաշտպանը իդեպ իմ խորին հարգանքները եւ Արցախի արդեն նախկին մարդու իրավունքների պաշտպանը հետո գնաց նախագահի աշխատակազմի ղեկավար կացը պարոն Բեգլարյանը ուղղակի իմ համար հերոսների հերոս է մարդը իմ համար թիվ 1 հերոսն էր եւ Արման Տատոյանը մենք չեմ կարծում որ մենք վատ մարդու իրավունքների պաշտպան ենք ունեցել բայց ուղղակի պատերազմի պայմաններում Արման Տատոյանի արածը շատ ակնհայտ դառավ եւ հիմա բայց այդ մարդը գերիների խնդիր լուծելու համար գնացել է Մոսկվա այսինքն մենք ամբողջովին կախված ենք Մոսկվայից հասկանաք ես երբեք չեմ եղել ռուսամետ կամ ռուսոֆիլ ես միշտ հարգանքով եմ վերաբերվել ցանկացած ազգի ներկայացուցիչի իմ համար բայց այդ աստիճանի ինքնիշխանության կորուստ այդ աստիճանի պետականության կորուստ մենք չենք ասա ցավալի բան է այո եւ հիմա շատում է որ գիտեք մեր համար պատմության մեջ ամենադաժան կետերից մեկը եղել է Բաթումի պայմանագիրը երբ որ Հայաստանին մնացել է 14000 քառակուսի կիլոմետր այսինքն մենք դա ենք տեսել հիմա մենք անընդհատ կորցնում ենք ու փոխանակ մի հատ կենտրոնանանք հասկանանք լավ որն է վերջի կետը ոնց մենք որտեղ մենք պետք է կանգնենք որտեղից փորձենք երկեր տեսնենք այդ կետը չի երևում որովհետև էլի մեր ասացի նման այդ դավադրությունների տեսությունն է այդ դավաճանությունն է ու դու տեսնում ես որ այս մարդիկ իրար դավաճանում են որովհետև ենթակային այլ ուժային կենտրոնների իրանք եթե հայ լինեն եթե հայրենասեր լինեն ինչ որ մի պահի կսեղմեն այդ արգելակները, կկանգնեն ու կմտածեն Հայաստան երկրի մասին, Հայաստան հայրենիքի մասին։ Այո, եւ մենք հիմա տեսնում ենք, որ մենք որպես պետություն ձայն չունենք եւ Ռուսաստանը այսպես Թուրքիայի հետ բանակցելով մենք էլ այսպես ճիշտն ասած այն որ էլի գանք սկզբին, ասած այն մտքին իմ տեսլականին, որը աբսուրդ է թվում,
այո, այն մեր հատվածը, որը արևմուտքն էլ մեծ գործակալական ցանց ունի մեր երկրում։ Ի վերջո մեր երկրում չկա մենակ հայկական գործակալական ցանցը, որը կամ շատ քիչ է։ Այդ հայրենասեր մարդիկ փոքր երկրներին դա հատուկ է։ Փոքր երկրներին դա բնորոշ է, բայց մենք ես մի բան ասեմ, նույն Տատիկիս վարսերը ֆիլմին որ հետ գանք, Տատիկիս վարսերը ֆիլմը, որ մենք քննարկում ենք եվրոպական ֆորումներից մեկում, մի հատ հույն մասնագետ կար, որը շատ բարձր գնահատական տվեց ֆիլմին եւ միանգամից ֆինանսավորման կանաչ լույս վառեց միջազգային պրոդյուսերների համար, ֆոնդերի համար, որտեղ ինքը փորձագետ էր, էքսպերտ էր։ Ինքը ասաց մի բան, ասաց, այս ֆիլմը ցույց է տալիս, թե ինչպես են կարողացել հայերը կործանման եզրին կանգնած լինելով մի իրավիճակում, որտեղ բոլոր այլ ազգերը, ցանկացած այլ ազգի ներկայացուցիչներ ուղղակի կկործանվեին, ինչպես են հայերը երկեր գտել ամենաանհավանական, ինչպես են ի վերջո իրանք գոյատևել որպես ազգ, ապա նաև որպես պետություն։ Հիմա հետ գալով դրան, ես ենթադրում եմ, որ մեր փոքր երկրի համար միաբևեռ, մի կողմի, մի մետրոպոլիայի, մի ուժային կենտրոնի պատկանելը չափազանց խնդրահարույց է, որովհետև կայսրությունները բնավորություն ունեն քանդվելու եւ վաղը մենք կարող է այդ կայսրության փլատակների տակ մնալ։ Այդ պատճառով է, որ ես ասում եմ, աշխարհին հայտնի են բազմաթիվ դեպքեր, Գերմանիան պատերազմից հետո կիսվեց դեմոկրատական եւ ֆեդերատիվ Գերմանիայի։ Կան կորեաները, ինձ համար հայ մտքի պահպանության համար, հայ էթնոսի պահպանության համար շատ կարևոր է, որ մենք Թուրքիայի հետ սկսենք բանակցություններ եւ արևմտյան այդ ամբողջ մեր գործակալական ցանցը, որը արևմուտքին է պատկանում, ի վերջո կարողանա Թուրքիայում հասնի հայկական ինչ-որ ավտոնոմիայի այն տարածքների համար, որոնք 21 թվականով անցել են Թուրքիային։ Այդ փոքր մասը մենք պետք է կարողանանք այդտեղ ունենալ, որտեղ եթե անցավ Ռուսաստանի եւ Ռուսաստանը տվեց ավտոնոմիա, այո, խորհրդային միության կազմում, Թուրքիան էլ այդպես պիտի տա ավտոնոմիա թուրքական պետության կազմում։ Այո, դա պետք է ենթարկվի Թուրքիային, բայց պետք է հայկական ավտոնոմիա լինի, որպեսզի մենք մեր ինքնությունը, մեր ազգային, մենք որպես ազգ ունենանք պահպանության երկու եղանակ, որ եթե այս մի կայսրությունը փլուզվում է եւ մենք դրա տակ ենք մնում, գոնե այն մի ավտոնոմիա կարողանա հայկական ինքնությունը պահելով եւ այդ մեր մեջ էլ կա, մեր արխիտիպ կա, չէ, ազատ, անկախ եւ միացյալ Հայաստան։ Այդ դեպքում մենք պետք է երազենք, որ այդ երկու Հայաստանները մի օր կմիանան եւ մենք ունենանք միացյալ Հայաստան։ Իմ համար շատ խնդրահարույց է, ես ասում եմ, ես չեմ տեսնում Ռուսաստանը որպես թշնամի, չեմ տեսնում Արևմուտքը որպես թշնամի, ես տեսնում եմ թշնամին մեր Հայաստանում եղած երկփեղկվածությունը, ես տեսնում եմ Հայաստանում եղած երկու տարբեր ուժային կենտրոնի պատկանող այդ իդեոլոգիան, որը տանում է անընդհատ բախման, անընդհատ դավաճանության, անընդհատ դավադրությունների։ Հիմա Նիկոլ Փաշինյանի մնալով ինչ վտանգներ ունենք եւ հեռանալուց հետո ինչ ակնկալիքներ կարող են լինել։ Արեք սթափ նայենք իրավիճակին եւ Փաշինյանը ինքն էլ թող սթափ նայ իրավիճակին։ Միակ բացատրությունը, որ նա դեռ իշխանության վրա է, այսինքն երկու բացատրություն կա։ Մեկը այն մարդիկ, որոնք իրան բերել են իշխանության, դեռ ծրագրեր ունեն, դրա համար իրան չեն թողում գնա իշխանությունից։ Երկրորդը ինքը խնդիր ունի անձնական եւ նաեւ ինչու ոչ նաեւ իր թիմային, որտեղ այդ մարդը ենթադրում է, որ գոնե ինչ որ պատասխանատվության զգացում ունի գոնե իր թիմակիցների հանդեպ։ Ուրեմն իրան եւ իր թիմին անվտանգության երաշխիքների խնդիրն է իրան պահում, կամ այն մարդիկ, որոնք Հայաստանի հանդեպ Հայաստանը այս վիճակից հանելու պատրաստականությանը ես չեմ հավատում իրան։ Ցավոք սրտի ես իրան չեմ հավատում։ Ինքը այնքան է ստել, որ ես չեմ հավատում իրան, չեմ հավատում, որ ինքը հիմա ունի, այնք խոսում է ապագայի մասին, խոսում է։ Եվ ինչ որ մի քանի ամիս ժամանակ տվեք, ապագայի տեսլականներ, բաներ, ապագայի տեսլականներ ունեցողը այս կերպ չէր վարվում։ Սա ինչ որ չգիտեմ, էլի չգնանք ընկնենք դավադրության տեսությունների մեջ, բայց սա շատ նման է ծրագրավորված, պլանավորված բանի։ Դրա համար հիմա նախ իր մնալը նշանակում է սարսափելի պետական կառավարման մեքենայի չաշխատելու շարունակություն։ Այսինքն այս պետական կառավարման մեքենան, երբ որ դու առավոտյան վեր ես կանում ու տեսնում ես, որ
էլի 3 հատ քաղաքապետ, 4 հատ փոխգնդապետ, 5 հատ, չգիտեմ, գյուղապետ դուրս են եկել վարչապետի դեմ, դու տեսնում ես, որ դա ողբերգություն, դա շատ վտանգավոր բան է։ Պետական կառավարման մեքենան ես ինքս միշտ եղել եմ հակաիշխանական։ Ես միշտ համարել եմ, որ իշխանությունը դա չարիք է ու միշտ այդպես է։ Իշխանությունը դա բրուտալ մեքենա է, որը նրա համար է, որ կեղեքի մարդկանց է։ Եվ ինչքան որ երես ես տալիս, նրանք առիթից օգտվում։ Բայց երբ որ դու տեսնում ես, որ այդ իշխանության մեքենան չի աշխատում, դա ավելի սարսափելի բան է, որտեղ դա անարխիան է։ Երբ որ դու ամեն օր վեր ես կանում ու տեսնում ես, որ քո քաղաքի կենտրոնական փողոցները փակած են եւ իր գաղափարախոսությունը կրողները անհետ բաներ են ասում, տիպը այս ինչքան քիչ մարդ են դուս եկել։ Եղբայր քիչ մարդ են, բայց արդեն 20 օր է։ Քիչ մարդ են, բայց ձմեռ է, քիչ մարդ են, բայց նոր տարի է, քիչ մարդ են, բայց այդ մարդիկ ուզում են գնան տուն, քիչ մարդ են, բայց այդ մարդիկ պարալիզացնում են քո քաղաքի կենտրոնը։ Դե համարում ենք, որ նրանք նախկին իշխանության այսպես համակարգն է, հա, ռեժիմն է եւ այդպես հարցերը լուծվում է։ Իսկ Փաշինյանը եւ իր թիմակիցները նախկին իշխանություն չէ, իրանք նախկին չէ։ Փաշինյանի ամբողջ կարիերան նախկինների օրոք է եղել։ Ինչքան էլ դա տապալումների կարիերա է, բայց նախկինների օրոք ինքն էլ է նախկինների օրոք թերթ է պահել, որը շատ էֆեկտիվ աշխատող թերթ է եղել։ Ինքն էլ է ուրեմն նա ինչ է նախկինը, դա ինչ է։ Ով որ ապրել է նախկինների օրոք, ես ֆիլմ եմ նկարել, մի բան էլ ասեմ, 2008 թվականին ես ակտիվ հակակոչարյանական եմ եղել։ Այն միջև անգամ արմատուրան ձեռքից մարտի 1-ին եղել եմ արձանի մոտ։ Միասնիկյանի արձանի մոտ։ Մինչև ուշ գիշեր, մինչև ավակ մեծ եղբայրը զանգեց, ասեց մամային տանում են հիվանդանոց, մաման վատա, ես թողել եմ այդ արմատուրան ձեռքս, եկել եմ պրոսպեկտով քայլել եմ, տեսել եմ այդ ամբողջ խանութները եւ ինչ վիճակում են եւ մինչև օպերա հասել եմ, ընդերից մեքենայում նստել գնացել եմ տուն, կարծեմ ժամը 11-ից կեսեր արդեն ամեն ինչ գնում էր դեպի վերջ։ Բայց 2009 թվին իմ ֆիլմը դուրս է եկել էկրան։ Չխոչընդոտվեց։ Իշխանությունը, որտեղ նույնիսկ նախագահականում աշխատող ես ծանոթ ունեի եւ ազգական էր հերրու, ինձ ամեն անգամ ասում էր հով ջան, գոնե միտինգների ժամանակ մեջտեղի շարքերում եղել, անընդհատ մեջն ես անընդհատ քեզ տեսնում են։ Այսինքն այդ իշխանությունը անընդհատ ինձ տեսնում էր, որ ես առաջի շարքերում եմ, բայց դրա մտքում չէր, դա ռեժիսորա հիմա ինչ է ֆիլմը նկարել, այդ ֆիլմը երբևէ ես խոչընդոտ չեմ զգացել, չնայած միշտ երբեք չեմ եղել որևէ իշխանական թիմի անդամ, դա բացառված է ուղղակի, եւ միշտ եղել եմ իմ համար միշտ իշխանությունը եղել է չարի։ Բայց ես երբ որ տեսնում եմ, որ այդ իշխանությունը չկա, թույլ է, չի աշխատում, դա ավելի վատ է, որտեղ վատ իշխանությունը ավելի լավ է, քան թե անիշխանությունը։ Եվ վտանգավոր է լողությունը։ Շատ վտանգավոր է։ Ու դու տեսնում ես, որ դրա հետևանքները շատ ծանր են։ Եվ ես էլի եմ ասում, ուրեմն ինչ է նշանակում նախկինները, որ դուք անընդհատ ասում եք նախկիններ, ձեզնից դեմոկրատ էին։ Ուրեմն Քոչարյանի օրոք ես հակակոչարյանական միտինգների եմ մասնակցում, եւ ես անում եմ իմ ֆիլմը, եւ նշանակում է, որ այդ մարդը բռնակալ է եւ չարիք է Հայաստանի համար։ Իսկ դուք որ գալիս եք ասում եք դու հեղափոխության կողքը չկանգնեցիր ենթադրություններով ձեր։ Հիմա մեզ լսում է եւ այսպես մարդիկ կլինեն, ովքեր կասեն, որ մենք էլ տուժվել ենք։ Դե ես դրա համար եմ ասում իշխանությունը այո, միշտ չարիք է, իշխանությունից եթե դու իշխանությանը տուժվում ես, իշխանության դեմ միշտ պետք է իշխանությանը երբեք չպետքա թողել ցեպից։ Իշխանությունը միշտ պետքա ցեպի վրա պահես, հսկող մեխանիզմներով, հակակշռող մեխանիզմներով։ Դրա համար ենք մենք ասում, վայ, եկավ խորհրդարանական երկիր եւ մենք չենք ունենա սամադուր պրեզիդենտ, որը իր ասածով կգնա, մենք անհատի հետ էլ խնդիր չենք ունենա, որտեղ ստեղ կունենանք կոլեկտիվ մարմին։ Ինչա մենք ունեցանք կոլեկտիվ մարմին։ Մի հատ կոլեկտիվ մարմին ունենք, որը ավելի ավտորիտար է, քան թե այդ մի մարդը։ Այս ամեն ինչ անում է մի մարդու համար։ Եվ եթե դուք հիշում եք, հենց Նիկոլ Փաշինյանի իշխանությունը եկավ առաջի օրվանից, մենք ասում էինք թող աշխատեն, մարդիկ նոր են եկել եւ անփորձ են։ Այդ ամենա Եվ այդտեղ, այո, մենք շատ դեպքերում հաշվենք։ Ֆիլմ արտադրողն եմ, մենք կինոռեժիսորն եմ, որը ընկավ առաջի հարվածի տակ 18 թվականին։ Ինձ հետո շատ են ասել, որ այդ Տատիկիս վարսերը ֆիլմը դա մի ունիկալ ֆիլմ էր, դա կորչող
հայկական մի հատ ընտանիքի մասին է, որ հետո դառնում են եղբայրները ղաչաղներ, սկսում են հավաքում են շատ մեծ զորք եւ սկսում են սկսում են անվտանգության կետեր են դնում, ի վերջո դառնում են մեծ բանակ։ Եվ այդ բանակը պարտվում է ներքին դավաճանության պատճառով, որովհետեւ չեմ ուզում ամբողջ սյուժեն պատմեմ, այսինքն sense մի հատ մարգարեական պատմություն էր։ Ինձ ասում էին, որ հենց դրա համար է, ըստ էության ծանոթ են եղել եւ հենց դրա համար որ դու չանես որ ազգային ինքը պատկից ասել գերազգային ֆիլմ է, շատ նացիոնալիստական ֆիլմ չի, բայց ազգային ֆիլմ է, որի մեջ ինչքան էլ տարօրինակ է եւ Գերմանիան է գումար դրել եւ Բուլղարիան։ Եվ մենք մինչև հիմա այդ մարդկանց ներդրումները սառեցված են, գումարը կորած է, եւ այս երկրը, որը ներդրումների մեծագույն խնդիր ունի, այդ ահռելի ներդրման հետ հանդեպ ոչ մի կերպ չի վերաբերվում։ Ուրեմն նույն այդ տատիկիս վարսերի համար ես տենց պատմեցի իր մարգարեության մասով։ Մենք աշխատում էինք եւ այո 5 տարին մեկ սրվում էր իրավիճակը երկրում, որովհետեւ ընտրությունները Հայաստանում հատկապես նախագահական համակարգի դեպքում միշտ տարերային աղետի նման են եւ միշտ հասարակությունը երկրվում էր եւ ինչ որ մի բան սրվում էր քո քաղաքացիական գիտակցությունը եւ դու ներքաշվում ես քաղաքական գործընթացների մեջ։ Բայց մինչև այդ դու անում ես քո գործը, որը շատ դժվար է Հայաստանի պես երկրում զբաղվել կինոարտադրությամբ, տապալված կինոինդուստրիայի պայմաններում։ Շատ դժվար բան է։ Հիմա եղբայր մենք ձեզ թողում ենք աշխատել, մենք չենք էլ ուզում ձեր մասին հիշենք, ես չեմ ուզում հիշեմ ով այն վարչապետը, ով այն նախագահը, ով ոչ մեկի չեմ ուզում հիշեմ։ Բարի եղեք, իրականացրեք ձեր գործառույթները, մեզ էլ շանս տվեք իրականացնելու մեր գործառույթները։ Երբ որ դուք եկել եք իշխանության ու առաջի օրվանից այս երկրի թիվ 1 բոլոր ոլորտները սպառվել են եւ մի ոլորտ է դա քաղաքականությունն է։ Մի ոլորտ է դա քրեական սկանդալներն են, այս մարդուն բռնել, բաց թողել են, մարդուն բռնել, բաց թողել են, նրան էս անել, նրան այն անել, ամեն ինչը տապալում եք, զրկում եք մեզ աշխատելու հնարավորությունից, մեզ զրկում եք մեր կյանքով ապրելու հնարավորությունից, մենք էլ դες սկսում ենք խանգարել աշխատել, որովհետև դուք չեք գալիս են բզում ենք, ասում ենք աշխատեք։ Բայց կարևորը հասարակությանը զբաղեցնում են։ Դե հասարակությանը գիտեք չգիտեմ, չեն զբաղեցնում, հասարակությանը դեգրադացնում են, հասարակությանը թշնամացնում են, դեպ մարդիկ, որոնք չեն աշխատում, չեն ստեղծագործում, չեն արարում, այդ մարդիկ վերածվում են կենթանի։ Մակարիչի ասում մարդուն առավոտը տվեք խոտ, կեսօրին տվեք խոտ, երեկոյան տվեք խոտ, ինքը կդառնա կով։ Մարդը ցանկանում է ստեղծագործել, հասկանում եք, մարդը ուզում է արարի։ Ես ամեն տարուց առաջ ունենում եմ ինչ-որ, երբ որ պլանավորում եմ հաջորդ տարում, տեսի, օրինակ ես պլանավորող մարդ եմ, ես սիրում եմ պլանավորել։ Հիմա այս իշխանության օրոք դու չես կարող պլանավորել քո կյանքը, որտեղ դու մյուս առավոտ վեր կենաս ու իրանք մի հատ սկանդալային լուր կտան, որը լարվածության մեջ ենք մենք։ Անընդհատ պերմանենտ լարվածության մեջ ենք մենք։ Մենք չենք կարողանում զբաղվել այն մարդիկ, որոնք մեր հետ համաձայն չեն, իմ հետ համաձայն չեն, որովհետև ունեն իմ քաղաքական հայացքներից տարբեր քաղաքական հայացքներ։ Թող իրանք ասեն, իրանք իրանք կյանքով են ապրում։ Իրանք իրանք կյանքով են ապրում հիմա։ Իրանք անում են այն, ինչ որ անում էին մինչև 17 թիվը։ Մեկը կարող է հաց թուխել, մեկը կարող է, չգիտեմ, տաքսու վարորդել, ինքը էլի հացա թխում, ինքը էլի էտա անում։ Թե ինքը առավոտից իրիգում նայում է վերականում ու միացնում է հեռուստացի, որ տեսնի ինչ ինֆորմացիոն աղբյուր կա, որպեսզի բռնի իր թեզը իր կողմին եւ այպանի, վիրավորի, քլնգի հակառակ կողմին։ Բերել են սարքել են բոլորին sense լարած զինվորիկներ, որ առավոտ վեր են կանում ու սկսում են իրար վրա վայրը հաչել։ Այդտենց չի լինում, այդտենց մենք անverջ կարող ենք խոսել, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես շնորհակալ։ Ստեցում կհանդիպենք։ Ուզեի որ իհարկե ավելի ստեղծագործական թեմաներից խոսել, բայց այո, էսա իրականությունն է։ Ստեցում կհանդիպենք։